Ինչ կլինի, եթե մի վայրկյանով անջատվի կապը։ Այս հարցն այսօր այլևս հիպոթետիկ չէ, այլ իրական կախվածության ամենաակնհայտ ցուցիչը։ Թվային աշխարհը փոխվում է թռիչքաձև եւ այդ փոփոխության կենտրոնում կապի օպերատորները այլևս պարզապես ծառայություն մատուցող չեն։ Նրանք դարձել են թվային էկոհամակարգի իրական ճարտարապետներ։ Այս եւ հարակից թեմաներն էին հեռահաղորդակցության շաբաթ 2026-ի քննարկման առանցքում։ Կարող եք պատկերացնել ինչ կլինի, եթե մի պահ անջատվի կապը։ Խուճապ կստեղծվի։ Այո, այսօր առանց կապի մենք մեր օրը չենք կարող պատկերացնել։ Մեր երկրում այժմ իրականացվում են շատ մեծ տեխնոլոգիական ծրագրեր, որոնց համար այսպես կոչված սնունդ են համարվում տվյալները։ Դրանց փոխանցման կարևոր մասն է վստահելի կապի առկայությունը։ Ինչու է այդքան կարևոր կապի դերը թվային ծառայությունների զարգացման համատեքստում, ինչ նոր սպասելիքներ ունեն հաճախորդները, ինչպես է ստեղծվում անվտանգ եւ հուսալի թվային միջավայրը։ Սրանք ծավալված պանելային քննարկման առանցքում էին Հայաստանի Հանրապետության բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարի տեղակալ Ռուբեն Սիմոնյանի, Viva-ի գլխավոր տնօրեն Արմեն Ավետիսյանի, ինչպես նաև մի շարք տեխնոլոգիական ընկերությունների եւ կազմակերպությունների ղեկավարների բանախոսությամբ։ Կարևոր է ունենալ լավ որակի եւ լավ շերտի տվյալների փոխանցում, թե մոբայլ տիրույթում, թե ֆիքսված տիրույթում։ Եվ այստեղ մենք ունենք խնդիր, օրինակ, նույն ֆիքսված կապը հասցնել մարզային եւ սահմանային դպրոցներին, որտեղ մենք ուսուցանում ենք արհեստական բանականություն։ Արհեստական բանականության կամ ցանկացած ծրագրավորման լեզվի կամ տեխնոլոգիաների ուսուցման համար նա պետք է ունենա լավ համակարգիչ եւ պետք է ունենա լավ կապ։ Մասնագետների խոսքով այս եւ այլ հարակից ոլորտներում արհեստական բանականության եւ ամպային ծառայությունների կողքին կարևոր դերակատարում ունեն նաեւ հզոր կապային ենթակառուցվածքները։ Այս համատեքստում առանցքային է նաեւ IoT տեխնոլոգիան, որը իրական աշխարհը կապում է թվային համակարգերի հետ, ապահովելով ավելի խելացի կառավարում էներգետիկայի, արտադրության եւ այլ ոլորտներում։ Նոր մակարդակի թվային արագություն ու արձագանք է ապահովում նաեւ 5G տեխնոլոգիան։ Viva-ն այս ուղղությամբ շարունակում է ներդրումներ անել, զարգացնելով 5G ենթակառուցվածքները եւ թվային էկոհամակարգը։ Viva IoT Hub հարթակը միավորում է ողջ շղթան՝ սարքից մինչև տվյալների վերլուծություն, իսկ դիվերսիֆիկացված կապուղիները ապահովում են բարձր հուսալիություն եւ կայունություն։ Այսօր կապը պարզապես տեխնոլոգիա չէ, դա այն անտեսանելի հիմքն է, որի վրա կանգնած է ամբողջ թվային աշխարհը։